Առաջին եթերում հարցազրույցն է, բարև ձեզ։ Հայ-ադրբեջանական սահմանի լարվածությունը պահպանվում է։ Այսօր կառավարության նիստում խոսել է այս մասին նաև պաշտպանության նախարարը։ Որոշ սահմանամերձ համայնքներում անվտանգության միջոցառումներ են իրականացվում։ Այդուհանդերձ հարկ է հասկանալ, ինչ նպատակ են հետապնդում ադրբեջանական կրակոցները։ Modus Vivendi կենտրոնի ղեկավար քաղաքագետ Արա Պապյան, բարև ձեզ, քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ հասկանանք իսկապես այդ կրակոցների թիրախը որն է այսօր, եթե կարելի է այսօր այդպիսի եզրահանգում անել։ Շատ մասնագետներ կապում են հունվարի 24-ին կայանալիք արտգործնախարարների հանդիպման հետ։ Ենթադրվում է ազդեցություն այդ հանդիպման վրա։ Ճիշտ ճանապարհի վրա ենք։ Ես էլ այդ կարծիք ունեմ եւ կարծում եմ նման քայլի գործոններից մեկն է, որտեղ երբ որ մենք դիտարկում ենք նաեւ անցյալը, մշտապես հանդիպումներից առաջ նման լարվածություն է նկատվում, բայց կարծում եմ նաև հավելյալ նպատակներ ունի, հաշվի առնելով Ադրբեջանի ղեկավարի վերջի հայտարարությունները ընդհանրապես պատմական Ադրբեջանի տարածքների մասին, վերջի զենքերի գնումների խմբաքանակները, այս ամբողջը մի փաթեթ է, որի նպատակն է լարվածությունը պահել մեր տարածաշրջանում եւ ցույց տալ աշխարհին, որ այս հակամարտությունը ոչ թե քնած մարած սառած հակամարտություն, այլ գործող հակամարտություն։ Ցույց տվեցին հետո որը նշանակում է հարցը փակված չէ, հարցը կարիք ունի լուծելու եւ հրատապ կարիք ունի, որովհետեւ նման ձևով անհանգստության տար են ավելացնում, որ կարող է այս լարվածությունը բերի ռազմական բախման, որի մեջ կարող են ներգրավվել տարբեր ուժեր, տարբեր երկրներ, իսկ աշխարհը պիտի հասկանանք, որ շահագրգռված չէ մեծածավալ պատերազմում հարավային Կովկասում, հաշվի առնելով տնտեսական շահերը նավթի ոլորտում, հնարավոր գազի ոլորտում, հաշվի առնելով տարբեր երկրների հնարավոր ներգրավվածությունը, հաշվի առնելով Իրան, Միացյալ Նահանգներ, Արևմուտք որոշ մեղմացումը, այս ամբողջը կարող է շրջել, հետևաբար շահագրգռություն չկա լարվածության։ Այսինքն ավելի լոկալ իմաստով Ադրբեջանը փորձում է բանակցությունների սեղանից ինչ-որ բան պոկել այս պահին։ Այսպես ենք, դա շանտաժի ինչ-որ ձև է, ռազմական միջոցով քաղաքական շանտաժի ձև է ինչ-որ մի բան պոկել, որ պետք է հարցը հնարավորինս լուծվի ըստ իրենց բնականաբար պատկերացման, ըստ ադրբեջանական շահերի։ Մյուս կողմից պարզ է եւ դա ենթադրում եմ, որ Ադրբեջանում ավելի լավ են հասկանում, որ զենքի գործադրումը երբեմն հակառակ էֆեկտն է տալիս, ինչպես այս դեպքում։ Ինչու գնալ այդ դեպքում այդ ճանապարհով։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանում այնուամենայնիվ պատերազմ վերսկսելու պատրաստակամություն չկա։ Նրանք պարզապես փորձում են այս պահին քաղաքական որոշ դիվիդենտներ շահել եւ ստիպել, որպեսզի թե միջնորդն եւ թե հայկական կողմը բանակցությունների սեղանին լինեն Ադրբեջանին համոզողի դիրքերում եւ Ադրբեջանին փոխարենը այս կայունության փոխարեն ինչ որ բան առաջարկողի դերում։ Այսինքն այս առումով իհարկե Ադրբեջանը ընդհանրապես շանտաժի քաղաքականություն է իրականացնում եւ վերջին հաշվով հնարավորություն կա, հա, մեկ անգամ շատ կոպիտ, ոչ միայն ռազմական դաշտում, այլ նաև դիվանագիտության դաշտում շատ կոպիտ արձագանքելով պարզապես կասեցնել նրանց նմանատիպ ակտիվությունը։ Ավելին այս պայմանությամբ իսկապես անիմաստ է, որտեղ տեսնում ենք, որ քաղաքականությունը պարբերաբար շարունակվում է։ Ադրբեջանը ինչ որ մի պահ լռում է, հենց որ տեսնում է լարվածությունը շատ մեծ աստիճանի է հասնում, բանակցությունների սեղանին կարծես թե համոզում է թե միջնորդներին, թե հայկական կողմին կամ ճակերտավոր համոզում է, որ այսուհետև կլինի ավելի կոնստրուկտիվ, ավելի մղված դեպի բանակցություններ, բայց հետագայում նորից անցնում է այդ փաստացի ռազմական գործողությունների վերսկսման կամ իրավիճակի սրման այդ քաղաքականության։ Հասկանալի։ Տեղի ունեցած դեպքից հետո արդեն գալիս են տեղեկություններ արդեն ադրբեջանական կողմից, թե իրականում ինչ է տեղի ունենել։ Նրանք ըստ երևույթին ստիպված են արդեն հրապարակել ինչ է իրականում տեղի ունեցել եւ տեղեկություններ են գալիս կրած կորուստների մասին։ Հիմա նրանց ում ուզում է Ադրբեջանը շանտաժի ենթարկել, այդ կորուստները հո չի թաքցնելու։ Չէ, կորուստները չի թաքցնելու, պարզապես Ադրբեջանը շատ ավելի հանգիստ է վերաբերում սեփական կորուստներին, քան մենք։ Չէ, բայց հայերը հարձակվել սպանել են ադրբեջանցուն։ Չէ, հայերը պատասխան են տվել ադրբեջանական հարձակմանը, եւ ես կարծում եմ ճիշտ են արել, որ պատասխան են տվել եւ հնարավորինս հուշկու պիտի պատասխանեն։ Հիմա պատկերացնեք նրանց, ովքեր շանտաժի են ենթարկվելու ադրբեջանական այս սադրանքներից։ Գիտեք, խնդիրը նա է, որ Ադրբեջանը չէ փորձում քողարկել, որ ինքն է նախաձեռնողը այս սադրանքների, այսինքն արվում է եւ արվում է այնպես, որպեսզի բոլորի համար հստակ հասկանալի լինի, որ նախաձեռնող կողմը ադրբեջանցին է եւ նրանք հիմնավորում են իրենց այդ քաղաքականությունը տարածքների նկատմամբ իրենց պահանջատիրությամբ, այսինքն մեր հողերն են,
մենք գնում ենք այդ քայլին, եթե միջնորդները որևէ ձևով չեն նպաստում տարածքների Ադրբեջանին հետ հանձնելուն։ Այսինքն այս առումով կարող է անգամ ավելի մեծ թիվ ցույց տան, հա, որպեսզի ցույց տան, որ իրավիճակը իսկապես լարված է սահմանում։ Եվ ընդ որում ոչ միայն խոսքը հենց այդ վերջին սադրանքի մասին, այլ նաև մեր գյուղերի վրա կրակոցներով եւ նմանատիպ այլ գործունեությամբ Ադրբեջանը փաստացի ինքը իր լեզվով փաստում է, որ իրավիճակի խաղաղության սպառնալիքը այսօր դա պաշտոնական Բաքուն է։ Լավ, երբ Ադրբեջանի ղեկավարն ասում է, որ ընդ որում հետաքրքիր զուգադիպությամբ, որ Հայաստան-ադրբեջանական տարածք է, արդեն շատ է անլուրջ, ճիշտ է, բերեք օտար ազգի ներկայացուցիչ աչքերով էլ նայենք, շատ է անլուրջ։ Բանակցել այս հենքի վրա այդ մարդու հետ։ Իհարկե մեր տեսանկյունից դա անլուրջ է, բայց կարող եմ վստահեցնել շատ մարդկանց համար, ովքեր չգիտեն այսինքն մանրամասները, նախագահի կողմից հնչեցված միտքը լուրջ է ընդունվում, որովհետև իրենց պատկերացման մեջ չի կարող նախագահը նման բացահայտ սուտ խոսալ։ Հաճախ ասում են, դե եթե ասում է ինչ որ մի ճշմարտություն կա, հատկապես ուշադրություն դարձնենք, որ մեր կողմից գրեթե երբևէ դրան պատասխան չի տրվում համարժեք, այսինքն նույն մակարդակով կամ մի փոքր ցածր, եւ այս անպատասխան մնալը կարծում եմ, որ սխալ է։ Նաեւ ուզում եմ ուշադրություն հրավիրել մի հանգամանքի վրա։ Ադրբեջանի այս գործողություններին Ադրբեջանը շահում է այն առումով, որ որևէ քաղաքական դատապարտում առ այսօր մենք չունենք, հիմա չունենք այս դեպքի առումով, այնինչ Ռուսաստանը, որը հանդիսացել է զինադադարի միջնորդը մեր եւ Ադրբեջանի միջև, հստակ պիտի դիրքորոշում դրսևորեր սա, որտեղ նա է եղել երաշխավորը, երբ նա մեզ ասում էր, որ եկեք զինադադարը կնքեք, նա երաշխավորում էր այդ զինադադարը, իսկ այսօր Ադրբեջանը գործողություններ է իրականացնում խաթարող զինադադարի նպատակը։ Նույն ձևի եռանախագահների կողմից Մինսկի խմբի նորից դեռևս արձագանք չկա, կամ եթե լինում այսպես հավասար նժարների վրա դնելու բան, սա կարելի ասել Ադրբեջանը նաև սանով փորձում է շոշափել համաշխարհային հանրության ռեակցիան։ Եթե հնարավորինս մեղմ լինի, ուրեմն ինքը կշարունակի։ Լավ, այդ դեպքում ի՞նչն է խանգարում կոնկրետ համանախագահներին հստակություններ մտցնել իրենց ասելիքում եւ իրերը կոչել իրենց անուններով։ Կարծում եմ առաջի հերթին այն պարզ գիտակցության բացակայությունը, որ սադրանքները ուղղված են ոչ միայն Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների դեմ, այլ նաեւ միջնորդների այդ ինստիտուտի դեմ, այսինքն նման սադրանքներով նրանք փաստացի կասկածի տակ են դնում տարիների այս բոլոր աշխատանքը եւ համանախագահների ջանքերը։ Առաջին հերթին նրանք չեն հասկանում, որ իսկապես սադրանքը ուղղված է նաեւ այդ ինստիտուտին։ Եվ երկրորդը դա ցավոք սրտի այն մոտեցումն է, հա, կեղծ բարեպաշտության, ասենք թե հավաս ամեն ինչի դատավորի աչքերով նայելու նրանց այդ ցանկությանը։ Եվ մենք տեսնում ենք, որ քանի դեռ հստակ գնահատականներ Մինսկի խմբի համանախագահների կողմից, ինչու՞ չէ, նաև մեր դիվանագիտության կողմից չկա Ադրբեջանի այս սանդրանքների նկատմամբ, նրանք շարունակելու են։ Այսինքն այդ լիմիտը դեռևս սպառված չէ եւ հենց այս խնդիրն է, որ այսօր պետք է կարծում եմ առաջնահերթ լինի մեր դիվանագիտության համար, ընդ որում ոչ միայն Ադրբեջանի հետ հարաբերություններում, այլ նաեւ Մինսկի խմբի համանախագահների հետ հարաբերություններում։ Այսինքն քանի դեռ միջազգային կառույցների կողմից չկա այն գնահատականը, որին արժանի են նման դեպքերը, այսպիսի իրավիճակներ Ադրբեջանի կողմից դեռ շատ կլինեն։ Այո, կարծում եմ կլինեն եւ կարծում եմ, որ կշատանան, որովհետեւ եթե մենք նայում ենք դինամիկային, վստահորեն շատ ավելի շատանում է տարեց տարի եւ ամիս առ ամիս եւ այս վերջ օրերը ուղղակի թվականակը շատ մեծ է։ Այստեղ մի հանգամանք եւս։ Այսինքն եթե Ադրբեջանի սանձող չկա, մենք պիտի մտածենք սանձելու մասին։ Անցած սադրանքներից եւ այսօր։ Բայց այստեղ տեսեք մի ուրիշ հանգամանք կա։ Այսօր ամենալարված տեղը, ասենքն հայ-ադրբեջանական այդ սահմանագծի վրա, ոչ թե այսինքն Արցախյան ճակատն է, այսպես ասենք, այլ Հայաստանի Հանրապետության։ Եվ գրեթե վերջի շրջանում գրեթե շատ ավելի այդտեղ է, դա պատահական չի, այսինքն Ադրբեջանի այն ձգտումը ցույց տալ, որ սա Հայաստան-Ադրբեջան հակամարտություն է եւ ոչ թե ասենք Արցախ-Ղարաբաղ եւ Ադրբեջանն այդպես է գործում։ Եվ ըստ էության այդպես էլ սկսել է դիտարկվել, հիշենք Լավրովի վերջի հայտարարությունը, որ ասաց ու нас есть наработки, օգտագործելով Նալբանդյանի բառը, բայց վերջին խոսքը պիտի պատկանա Երևանի եւ Բաքվին։ Ստեփանակերտի անունը չշոշափվեց այստեղ, այսինքն Ստեփանակերտը ընդհանրապես դուրս է մնացել եւ սա Լավրովի հայտարարությունն է։ Այսինքն Ստեփանակերտի կարծիք այստեղ հաշվի առնելը մեր ձգտումներից մեկը պիտի լինի։ Անպայման։ Որտեղ են ադրբեջանցի դիվերսանտները պատրաստում։ Դուք որևէ տեղեկություն ունեք հավաստի։
Միանշանակ իհարկե դժվար է պատասխանել, բայց այն որ նաև Ադրբեջանի պաշտոնական լրատվական հոսքերով անդադ նշում է, որ Թուրքիայից մասնագետներ են գալիս Ադրբեջան վերապատրաստումներ անցկացնելու, Իսրայելից մասնագետներ են բերվում Ադրբեջան, փոխադարձ փորձի փոխանակում է տեղի ունենում։ Կարծում եմ նաև կա նման տեղեկատվություն, որ մեծ քանակությամբ ադրբեջանցիներ հաճախ գնում են Թուրքիա, դա ակնհայտ է, որ ինչ որ այնուամենայնիվ դաշնակից պետությունների հետ համատեղ մշակվում են այն ջոկատները եւ ձեռք են բերվում այն միջոցները, որոնք վերջին հաշվով օգտագործում են հայկական պետությունների դեմ։ Թուրքիայից նաև Գորշ Կայլերի ազգայնականն է գալիս Հայաստան անարգել հանդիպումներ կազմակերպում։ Մենք մի քիչ շատ լիբերալ չենք այս պատերազմող երկրի համար, այո, լիբերալ ենք, հատկապես մեր պատմական դառը փորձը ցույց է տալիս, որ Թուրքիայի պարագային եւ ընդհանրապես թուրքերի պարագային, չմոռանանք, որ ադրբեջանական հոգեբանություն դա նույն թուրքական հոգեբանությունն է, իրենք կարող են առերես շատ փափուկ, այսպես քաղցր խոսքերով, բայց իրականության մեջ այլ գործողություններ անել։ Հենց այս վերջին ձեր նշած Գորշ Կայլերի այցը, տեսեք, պաստորեն այցը գիտական շղարշիտակ էր, այցելություններ, բայց ըստ էության որոշ մարդկանց եւ պաշտոնյաների վարկաբեկելու, իմ կարծիքով բուն նպատակը դրանց վարկաբեկելու միտում ուներ եւ այդ մարդիկ հասան։ Այսինքն մենք միայն սահմանին պիտի զգոն չլինենք։ Ամենուր պիտի զգոն լինենք, վստահ։ Ամենուր պիտի։ Իհարկե նաեւ լիբերալ լինելուց բացի հաճախ այնպեսի տպավորություն, որ ինքներս գեներացնում ենք հակառակորդի տեղեկատվությունը եւ դարձնում մենք մեզ այդ քարոզչության զոհը։ Հա, օրինակ 3 նույն Կարմիր աղբյուրի դեպքերի հետ կապված առաջատար կայքերից մեկում Նյուզերում կարդում են, որ տարհանում են բնակիչներին Կարմիր աղբյուր գյուղից։ Միշտեր այդպիսի բան չի։ Միշտեր այդպիսի որևէ բան չկա եւ իհարկե նման տեղեկատվության մատուցումը ինչ որ շատ էժան ռեյտինգի պատճառով ցավոք սրտի գալիս լրացնում է բոլոր այդ բաստողները, որոնց մասին երբեմն շտապում են այդ էժան ռեյտինգի հետևից, դա իմիջիալոց։ Հիմա որպես համեմատական ես մի տեղեկատվություն եմ ուզում ընթերցել։ Իսպանիայում Ադրբեջանի դեսպանատունը բողոքի նոտա է հանձնել երկրի արտգործնախարարությանը Մադրիդում զբոսաշրջային ցուցահանդեսին Լեռնային Ղարաբաղի մասին ստենդ տեղադրելու համար։ Ադրբեջանի արտգործնախարարության մամլոխոսնակ Էլմար Աբդուլլայևը հայտարարել է, թե նման քայլերը խոչընդոտում են Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացին։ Դե եկեք այս էշը ցեխից անենք։ Գիտեք, ադրբեջանցիները այս կոնֆլիկտի ամբողջ ընթացքում անպատասխան չեն թողնել եւ չեն թողում որևէ քայլ, որը ըստ իրենց տեսակետի կարող է իրենց վնասել։ Հաճախ մերոնք ասում են, դա կարևոր չի, ինչ որ մի ցուցահանդես է, բայց Ադրբեջանը կարծում եմ ճիշտ է վարվում։ Մենք էլ նմանաձև պիտի վարվենք։ Ուրիշ բան, որ մեր, ասենք, կարողությունները անհամեմատ ավելի քիչ են, բայց գոնե այսքան անելու համար, այսինքն բողոքելու համար այդ հնարավորությունները կա ամեն քայլի։ Հատկապես պիտի նկատել, եթե դա արվում է, ասենք, մեր կողմից ցուցահանդեսի մակարդակով, իրենց կողմից նախագահի եւ շատ բարձր պաշտոնյաների մակարդակով բացահայտ թշնամանք արտահայտվում։ Սա վրա մենք շատ պիտի ուշադրություն դարձնենք, որովհետև եթե մեր կողմից դա մեկնաբանվում է, պիտի հասկանանք, որ նաև այդ մեկնաբանությունը տարածվում է տարբեր լրատվամիջոցներով, նաև մեր տեսակետն է արտահայտվում։ Եթե լռության ենք մատնում, շատերը ընկալում են, որ այդպես էլ կա։ Չէ, բայց հիմա զուտ մարդկայինորեն, եթե փորձենք հասկանալ, հիմա ադրբեջանական դիվերսիան է բանակցություններ են խանգարում, թե ադրբեջանական ստենդը Մադրիդում զբոսաշրջային։ Դե իրենք վստահաբար ամեն ինչ մեր վրա պիտի բարթեն, ստենդը պիտի բարթեն, միգուցե կգտնեն շատ ավելի։ Իհարկե դիվերսիան առաջերտ է, որովհետև նորից եմ կրկնում, զինադադարը դա ի վերջո պայմանակիր է, կողմերի միջև պայմանակիր է եւ խաղաղության հաստատման նպատակով կնքված պայմանագիր է, թեկուզ եւ կարճաժամկետ, այսինքն պայմանագիր է։ Բայց միևնույն ժամանակ այստեղ հենց սա է, գործողությունները խաթարում են բուն նպատակը եւ սա հստակորեն միջազգային իրավունքի տեսանկյունից էլ այսինքն դատապարտելի արարք է։ Էլ չեմ ասում նորից կրկնվելով, որ եւ զինադադարի միջնորդը եւ երանախագահները եւ մեծ տերությունները պիտի արձագանքեն անպայմանորեն, բայց կարծում եմ առաջին հերթին մենք պիտի արձագանքենք։ Դա միանշանակ է եւ նաեւ մի կարեւոր դիտարկում, այն է, որ Ռամիլ Սաֆարովի արտանձնումից հետո այնուամենայնիվ իրավիճակ է փոխվել տարածաշրջանում եւ նրա հերոսացումը Ադրբեջանի քաղաքականությունը հակահայկական փաստացի ընդգծվել է եւ մի քանի դեռ մեր դիվանագիտությունը շարունակում է հարցին մոտենալ նախքան արտահանձնման այդ տրամաբանությամբ, կարծում եմ որևէ գործնական լուծում այստեղ մենք չենք կարող ձեռք բերել եւ փաստացի նման զարգացումները դրանք իրենց շարունակականությունը անպայման կունենան։ Այսինքն Ադրբեջանի նոր դիրքորոշում, առողջ դիրքորոշում պարտադրել մեր խնդիրը չի այլևս։
Բավական հետաքրքիր, տեսեք, երեք երկու նախարարների հայտարարություններ եղավ, Սեյրան Օհանյանի եւ Նալբանդյանի հայտարարությունները, մեկը զինվորի հուղարկավորման ժամանակ, մյուսը տարին ամփոփող ասուլիսի ժամանակ, հա։ Սեյրան Օհանյանը ասաց, որ մենք կպատժենք, մեր պատասխանը շատ խիստ է լինելու եւ շատ զգալի է լինելու Ադրբեջանի համար։ Արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ սա ահաբեկչություն է, բայց այնուամենայնիվ մենք գնում ենք բանակցելու, որովհետեւ այլ ընտրանք չկա։ Կարծում եմ եկել է պահը, որ մեկ անգամ գոնե, հա, երկու այս նախարարություններից կարծես թե հակադիր դիրքորոշումները ինչ որ միտեղ նույն առվով հոսեն, հա, եւ գոնե մեկ անգամ դիվանագիտության մեջ այդ դեմարշը, ասեմ թե այդ բոյկոտը այնուամենայնիվ լինի։ Վաղվա հանդիպման հետաձգումը օրինակ կարծում եմ շատ հարմար առիթ է եւ պետք է անպայման օգտագործել։ Դա երևի վիճելի է, դա ոչ ոք չի կարող ասել։ Դա խոհանոցը իմացող մարդիկ կիմանան։ Դժվար է ասել, բայց բոլոր դեպքերում ակնհայտ է, որ ռազմական եւ դիվանագիտական քաղաքականությունները պետք է ինչ որտեղ շատ ավելի սերտ համագործակցեն։ Գիտեք ինչու ես լիահույս չեմ Ադրբեջանի դիրքորոշման, այսինքն ավելի դրական փոփոխության, որովհետև այսօր եթե նկատում ենք, արդեն Ադրբեջանը չի խոսում Ղարաբաղի ազատագրման մասին, չի խոսում, ասենք, անգամ հարակից շրջանների, որ այսօր խոսում է ընդհանրապես հայկական պետության, պետականության վերացման մասին եւ սա առաջի դեպքը չէ։ Դե երևի այն սկզբն է շատ ուզեմ գոնե մի բան կտան։ Չէ, բայց գիտեք նման մտայնությունը ի վերջո արմատանետում ադրբեջանական հասարակության մեջ եւ եթե ինչքան էլ ասենք որ սա ներքին լսարանին ուղղված է, միևնույն է այդ ներքին լսարանը դաստիարակվում է այդ ոգով եւ նման դաստիարակություն ունեցող ժողովրդի հետ շատ դժվար պիտի լինի համակեցությունը։ Այսինքն եթե մենք ասում ենք որ փոխադարձ զիջումների վրա պիտի լինի, նրանք անգամ պատրաստ չեն, այսինքն որևէ բացարձակ։ Իդեպ այդ ներքին լսարան ասացնել այսօր շատ հարաբերական։ Եթե նրանք իսկապես ներքին լսարանի համար են անում, բայց իլուր աշխարհի դա այնքան էլ ներքին լսարանի համար։ Բնականաբար ես ընդհանրապես կարծում եմ, որ ցանկացած նախագահի կողմից որևէ արտահայտություն որևէ երկրի չի կարող ներքին լսարանի համար նել, որովհետև ինքը մնում է այդ երկրի նաև արտաքին քաղաքականության դիրքորոշումն արտահայտող բարձրագույն պաշտոնյան։ Հասկանալի է, բայց կոնկրետ եթե արտահայտության մասին եք ասում, երբ պատմաբանն է կեղծում պատմությունը, նա ինչ որ հրահանգ է ստանում դա կեղծելու եւ նա գիտի ինչ է անում, բայց երբ երկրի առաջի դեմքն է այսքան պրիմիտիվ անում այդ քայլը, մի քիչ շատ է անլուրջ եւ չգիտես այստեղ ինչից կարճել, ինչից։ Այստեղ կարծում եմ, բուն նպատակը քաղաքական նպատակ է։ Եթե պատմաբանն անում, կարելի է ինչ որ ձևակերպել, որ գիտական բանավեճի է կանում, հիմա մարդը գիտական մոլորության մեջ է եւ այլն։ Ի վերջո նրա վնասը պատմաբանի շատ ավելի միջնորդված վնաս է, թեև դա էլ կա։ Իսկ նախագահին հստակ դա ի վերջո տեսեք, փաստորեն Հայաստանի Հանրապետությունը, ես գտնում եմ որ Լեռնային Ղարաբաղն էլ Հայաստանի հետ միասին, բայց եթե անգամ սովետական Հայաստանի սահմաններով ընկնենք, դա միջազգայինորեն ճանաչված միջազգային իրավունքի սուբյեկտ է։ Այսօր հստակորեն Ադրբեջանի, այսինքն մեկ այլ երկրի նախագահը հանդես է գալիս նրան ոչնչացնելու եւ դատապարտում չկա։ Երբ որ Իրանն է խոսում Իսրայելի գոյության իրավունք չունենալու մասին, այդ դատապարտումը կա ինչպես կարելի է Իսրայելը ճանաչված պետություն է եւ այլն։ Բա Հայաստանի մասին է խոսում։ Աշխարհի իսկապես իր այդ երկակի ստանդարտների ձեռքը կրակն են գալ, հատկապես Եվրոպան։ Դա նաեւ Սաֆարովի դեպքի Այո, բայց ես այստեղ կարծում եմ որ նաեւ մեր չափից ավելի մեղմ դիրքորոշումն էլ ինչ որտեղ է նպաստում։ Մեղմ կոչել դա։ Ես կարծում եմ որ մենք մեղմ դիրքորոշում ենք չարթարացված մեղմ։ Պաշտպանության նախարարի տեղակալը դիվերսիոն այդ տարածքում հայտնաբերած բոլոր նմուշները առաջարկել է ԵԱԿ Մինսկի խմբի դիտարկմանը։ Ինչ թվում է ճիշտ քայլ է։ Թող տեսնեն։ Միանշանակ պետք է հիմքերը իսկապես ցույց տալ եւ գոնե փաստել, որ դեպքը այդպես է եղել եւ ոչ թե այնպես, ինչպես վաղը կարող է ներկայացնել Ադրբեջանի քարոզչամեքենան։ Բայց դրա հետ միասին բացի ապացուցելուց բացի պետք է մշակել այն մեխանիզմները, որոնք կկանխեն հետագայում դիվերսիոն գործընթացները։ Վերջին հաշվով այն անտարբերությունը, որը մենք հանդիպում ենք թե միջնորդների կողմից, թե միջազգային հանրության կողմից, դա արժեք է, որը մենք վճարում ենք մեր զինվորների կյանքով եւ ինչ չէ նաեւ քաղաքացիների կյանքով, որոնք ամեն օր փաստացի կրակի տակ են։ Եվ այստեղ իրավիճակը սուր քայլեր դիմելու անհրաժեշտությունը իմ կարծիքով շատ հիմնավորված եւ շատ մեծ է այս պայմանությամբ։
Եթե ընդունում ենք, որ իսկապես մենք բանակցությունների սեղանը լքելու կարիքը չունենք եւ դրա անհրաժեշտությունն է կարծես թե մեր շահականությունից չի բխում։ Արտգործնախարարների առաջիկա հանդիպումը դուք ուղղակի ենթադրություն եմ ես ձեզանից ակնկալում էլի։ Այս կետից է սկսվելու այնինչ տեղի է ունեցել, թե բանակցությունները այնտեղ որտեղ ընդհատվել են, այդտեղից պիտի շարունակել։ Այսինքն, եթե այս կետից է սկսվում, Ադրբեջան հասել է իր նպատակին, բերել է բանակցությունները այս կետի շուրջ։ Հասկանում եք ինչ եմ ակնարկում։ Չէ, ես կարծում եմ բանակցությունները կշարունակվեն ինչպես եղել է, ասենք նախկինում, բայց հենց այդ պատճառով էլ որևէ արդյունք չեմ սպասում, որովհետև շատ իրարամերժ են այսօր դիրքորոշումները։ Ընդհանրապես Ադրբեջանի դիրքորոշումը գնալով ավելի կոշտացել եւ ծայրահեղացել է, եւ նա պատրաստակամություն չունի, եթե առաջ գոնե խոսքի մակարդակով էին խոսում զիջման մասին, հիմա դա էլ չկա։ Հետեւաբար այստեղ ցավոք սրտի գնալով ավելի պաշտպանության նախարարի դիրքորոշումն է դառնում իրական դիրքորոշումը, քան ասենք քաղաքականացի գերատեսչության, ինչպես արտաքին գործերի նախարարությունը։ Ես այս հարցում մի քիչ այլ կարծիք եմ, որովհետև այնուամենայնիվ համարում եմ, որ անցյալ տարվա վերջ Ալիևին բանակցությունների սեղան վերադարձնելը սա ձեռքբերում էր եւ ընդ որում դա դարձավ նոր ստարտ բանակցությունների, որովհետեւ ակնհայտ է, որ մադրիդյան սկզբունքների հիման վրա, որոնց փաստացի գագաթնակետ եղավ Սաֆարովի արտահանումը եւ իրավիճակի փոփոխությունը, որևէ բան շարունակել հնարավոր չէ, այսինքն պետք է սպասել բանակցությունների նոր բանակցությունների սկզբի միանգամայն նոր տրամաբանությամբ եւ գլխավոր խնդիրը, որ եթե արդեն գնում ենք բանակցությունների, հա, որ դրված է իմ կարծիքով արտգործնախարարի առջև, դա հետագայում գոնե անվտանգության երաշխիքների ինչ որ երաշխիքների ձեռքբերում է պետք է լինի։ Այսքան ավարտեցինք մեր զրույցը, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար հարցազրույցների եթերում իմ զրուցակիցները Modus Vivendi կենտրոնի ղեկավար քաղաքագետ Արա Պապյանը եւ քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը։ Հաջողություն։